Օրվա խնդիրները լուծելուն զուգահեռ ներդրում անել նաև ապագայում։ Իմ քայլը հիմնադրամի քուանտա քվանտային և մեզոսկոպիկ ֆիզիկայի մագիստրոսական կրթական ծրագիրը այս նպատակն ունի։ Մեզ համար կարևոր է, որ առաջիկա 5-7 տարիների ընթացքում Հայաստանում լինեն մասնագետներ, որոնք պատրաստ կլինեն քվանտային նոր տեխնոլոգիաների մուտքին Հայաստանում, և սկսած բանկային համակարգից մինչև ռազմարդյունաբերություն մենք կկարողանանք նոր մրցունակ կադրեր ապահովել։ Ծրագրի դասերը կսկսվեն հոկտեմբերից, այն կտևի 1.5 տարի։ Մասնակցելու հնարավորություն կունենան մրցութային փուլը հաղթահարած 15 ուսանող։ Մասնագիտությամբ ռադիոֆիզիկ Ռեբեկա Գևորգյանի համար քուանտան կլինի երկրորդ մագիստրատուրան։ Ծրագիրը առաջին հերթին ինձ հետաքրքրեց նրանով, որ մեզ դասավանդելու են ինչպես առաջատար հայազգի գիտնականներ, այնպես էլ արտերկրից հրավիրված լավագույն համալսարաններից հայազգի գիտնականներ, այսինքն ուսումնառությունը կարիք չի լինի հետագայում մեկնել եվրոպական, չգիտեմ, այլ առաջնակարգ բուհերում շարունակելու։ Մագիստրոսական ծրագրին նախորդել են ամառային դպրոցն ու մասնագիտական խորհրդատվությունները։ Կրթական ծրագրին մասնակցելու իրավունք ստացած ուսանողները ոչ միայն հարստացրել են գիտելիքների պաշարը, այլև համոզվել կատարած ընտրության ճիշտ լինելու հարցում։ Գիտությունը միշտ զարգանում է մի քանի այլ ընտրանքային ուղություններով։ Քվանտային տեխնոլոգիաները համակարգիչներում նմանատիպ հեղափոխական հեռանկար ունեցող ուղություններից մեկն է, և եթե մենք ուզում ենք ավելի մեծ դեր և ավելի լավ դիրքեր ունենալ աշխարհում, դեռևս 3 պիտի արդեն սկսենք մտածել ապագայի տեխնոլոգիաների մասին, և նմանատիպ նախաձեռնությունները լավ հնարավորություն են այդ մեկնարկը տալու համար։ Կրթությունը կիրականացվի դասախոսությունների, գործնական աշխատանքների, սեմինարների և լաբորատոր պարապմունքների միջոցով։ Դասախոսությունները կկարդան աշխարհի առաջատար գիտական կենտրոնների հայ և օտարերկրացի մասնագետները։ Դասախոսները ևս բավականաչափ մոտիվացված են, որովհետև սա իր տեսակի մեջ բացառիկ ծրագիր է, բացառիկ հնարավորություն է նաև Հայաստանի գիտական կամ գիտակրթական կյանքում, և նրանք մարդիկ են, որոնք իրապես ուզում են նաև հաշվի առնելով հուզական կողմը, որ նրանց մեծ մասը հայկական արմատներ, հայկական ինքնություն ունեն, ուզում են ինչ-որ առումով նաև իրենց ավանդը ունենալ և իրենց մասնակցություն ունենալ հենց գիտակրթական կյանքի կազմակերպմանը, և իրենց գիտելիքները, փորձը, հմտությունները փոխանցել հայաստանյան նոր սերնդին։ Մագիստրոսական ծրագրի ուսանողների վարձավճարն ամբողջությամբ կփոխատուցի Իմ քայլը հիմնադրամը։ Ծրագրի կազմակերպիչները վստահեցնում են, այն շարունակական կլինի, ընդունելություն կունենան նաև հաջորդ տարի։ Նորայդ Շողիկյան, Արտակ Գևորգյան, Լուրեր,